Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանը առաջին տեղակալ Գրիգոր Դաշտոյանի, տեղակալներ Գրիգոր Բոշյանի եւ Մուրադ Մովսեսյանի հետ մասնակցել է Գավառի ուսուցողական կենտրոնում կազմակերպված ցուցահանդեսին։ Կենտրոնի նպատակն է պահպանել, զարգացնել եւ սերնդեր սերունդ փոխանցել նյութական եւ ոգեհոր արժեքներ։ Զարգացնել երեխաների երևակայությունը, գեղեցիկ ընկալելու կարողության գործում։ Արտնասնել սեր գիտելիքի, բնության եւ մարդկային բարձր արժեքների հանդեպ։ Կրթությունը չի զամանակապակում դպրոցում։ Այն աշակերտի մտավոր զարգացվածության, հմտությունների եւ ընդունակությունների յուրացման մակարդակն է։ Ցուցահանդեսին ներկայացված էին կենտրոնի ձեռարվեստի, դիզայն եւ մոդելավորում խմբակների սաների աշխատանքները։ Դրանք մուլթերոսներ, հագուստներ, ժանյակներ, սփռոցներ, տիկտիկներ եւ հետաքրքիր լուծումներով բազմաթիվ այլ իրեր էին։ Ցուցադրված աշխատանքները հյուրերին ներկայացրին ուսուցողական կենտրոնի տնօրեն Մարիա Ղասաբողյանը եւ աշխատանքների հեղինակները։ Օգտագործվել է իրապականներից ու ունուցները երկու հյուրին։ Գուրգեն Մարտիրոսյանն իր գոհունակությունն հայտնեց կատարված աշխատանքների վերաբերյալ ուսուցողական կենտրոնի աշխատակազմին եւ համայնքապետարանի ոլորտային պատասխանատուներին հանձնարարեց առաջիկայում կազմակերպել կենտրոնի սաների ձեռագործ աշխատանքների հանրային ցուցահանդես վաճառք։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Եղամա օր։